հետ ամուսնանաս ինձ ես մեղադրում։ Սոնան մենակ քեզանից կարադարի համար։ Այդ մի հոգ գիտեմ, որ ինձ քեզ ու հոգեբուժարանը կապում են իրար, ու այդ զառանը։ Բակուր հետ խոսալու բան ունի։ Ասա։ Ինքը մտածում է, որ դու Արամի ցղես ու շատ վաղուց։ Ինչ։ Գինն է անում կպցնում։ Բայց որ ուզում ես իմանաս Գիգին Սոնայի մոտ հրեշտակը։ Սոնան ինչ այ։ Որ Սոնան հղի է։ Խայտառակվեցի, խայտառակվեցի։ Վայ, վայ խեղճ մարդ, ու՞մ էի ինչ վատություն արել։ Նորն աշխարհ է բռնել, մարդիկ խոսում են։ Վայ Սոնա, Սոնա, այս ինչ ես մերում դու իմ գլխի, Սոնա։ Ասում եմ, չեմ ուզում երեսը տեսնել։ Ես ինչ խայտարակել խայտարակեցիր։ Գնա, ասում եմ, չեմ ուզում այդ տեսքով քեզ տեսնել։ Ես էլ ասում եմ, ինչի՞ չի ուզում գիշերանոցը մոտս անել։ Վայ, միամիտ մարո, ես վաղուց պիտի գլխի ընկնեի, վաղուց։ Ես էլ ասում եմ, ինչի՞ մտնում են դրան հետևը թաքնվում։ Դու մի ասա, արդեն բանը բանից վաղուց անցել է, ես էշի ականջում քնած եմ եղել։ Չէ, Լիով, ուղեղ ես մեզ չի տեղավորվում եմ փաստը, որ այսքան ժամանակ խաբեն այնց։ Դե եթե ամենիչ նենց ամոցոր դու ես ասում, փաստում եմ դուսագալի, խաբեն այնց։ Կժի տեղեց դու դրը, ճիշտ էր ոնց հանինում։ Բարով ուստը հավատը չի գարես։ Ես որ դրա դեմքը հիշում եմ, որ առաջի անգամ իրան հանդիպեցի, վերելակից դուրս գալուց առով, գժվում եմ լիով պրոստը։ Հա, բայց ինչի։ Բարով հետև անմեղ հրեշտակի դեմք ուներ։ Ես էլ իմ անմեղ հրեշտակը։ Չէ, լիով, չէ, այդ աղջիկը ուղղակի ուզում էր շատ արագ ինչ-որ մեկի վրա նաղդվեր, որ փորը չերևար ապե, որ աշխարհով մեկ խայտառակ չլիներ, ու հենց այդ պահին ես իրան ռաստեկը, հասկանում ես։ Արա, դե լավ, դու էլ ոչ ասացիր։ Բա ինչ ասեմ, ես դրա արածին ինչ անում կպցնեմ։ Ուզում են նաղդվեր վրես, լով, այդքան բան։ Արան, որ ուզենար նաղդվեր, հետդ կպսակվեր, որ փորը չերևար, բայց Սոնան տենց բան չարեց ապե։ Սոնան ինչ է, Սոնան ինչ։ Սոնայն, որ մնար հենց երկրորդ օրը հետս կպսակվեր։ Այդ էլ ժամանակ Էլենը հետս էր։ Չնայած ինքը չէր էլ կարա արագի մեջ նաղդվեր վրես, որովհետև դրա համար ժամանակ է պետք։ Չնայած էդ էլ ես ճիշտ ասում, այդ հարցը հա ձգձգվեց ու ձգձգվեց։ Հա ու փառք ասում, որ ձգձգվեց։ Եթե ես Էլենից հանգիստ պայմաններում բաժանվեի, առանց ինչ-որ լարված իրավիճակների, առանց ինչ-որ ինտրիգների մեջ ընկնելու, գնալու էի ու էշ ամուսնանայի Սոնայի հետ։ Արդու դու պատկերացնում ես ինչ է լինելու, լիով։ 8 ամիս հետո ծնվելու էր այն ուրոտ Բաքուրի քսերոքս ապեր, կամ այն կուրսեցու կոպիան։ Արա, որ պատկերացնում եմ, արա ճաքվում է գլուխս, լիով։ Արա, լավ, դե քո վիճակը լավ է, բայց ես ինչ ասեմ։ Ինչ պետք է ասես դու, հա։ Դու չէր, որ ինձ ասում էիր Արամ ջան, բախտը բերելը, Արամ, դու երջանիկ ես, հա, դու չէիր։ Ես ա ինք բախտը, ես ա երջանկությունը։ Եթե ես երջանկությունը կոչվում, ապես թկած ունեմ սենց երջանկության վրա։ Արա, լավ, ով իմանար, որ կարա արանքում սենց բան հայտնվի։ Ես, ապա, ես պիտի իմանայի։ Արա, հա, ես բժիշկ եմ ու ես պիտի նկատած եմ Սոնայի փորը։ Գիտեմ, լիով, ես քեզ խորհուրդ եմ տալի, դու Գիգիի հետ գնաս ու ամուսնանաս, ու հայրությունդ ընդունես, հա, ապեր, գնա ու ամուսնացի, քանի Սոնայի պես մեկին ռաշ չես եկել։ Չէ, ասեցի։ Այդքան ասում էի դրա հետ մի հանդիպի, այ այսօրվա համար էի ասում, ես զգում էի, որ ես հանդիպումները լավ բանի չեմ բերելու։ Չեր էլ ամաչում, եկել դեմս կանգնել էր, ասում էր, որ իրեն ավելորդություններ թույլ չի տա, որ կնոջից բաժանվելու է, որ քեզ ա սիրում։
Մամարա մի ինձ սիրումը, դե ձենըդ կտրի։ Սիրող մարդը թակում բաներ չի անի, սիրող մարդը սիրած աղջկամորը չի խապի։ Մամա, խր Արամը քեզ չի խապել։ Խապել էլ ոնց ա լինում։ Դու ոնց ես վաղը դասի գնալու, ոնց ես ուսումը շարունակելու, Սոնա մտածել ես, ոնց ես համակուրսեցիների աչքին նայելու։ Ահասենք ինչ եմ ասում, այսքան ամիս, որ մորդ աչքերին նայելու խապել ես, համակուրսեցիներն ով են, որ չխապես։ Մամ, չխոսաս, չխոսաս Սոնա, դու խոսելու տեղ չունես։ Այն սեդան էլ դարձել էր քո պահապան հրեշտակը, չէր թողնում, որ Արամի ու քո մասին մի թթու խոսք ասեր, բերանս փակում էր։ Մամ, սեդատության ոչ մի կապ չունի։ Չստես Սոնա, չստես, ես արդեն ամեն ինչ հասկացել եմ, էլ առաջվա մի ամիտ մարոն չեմ, դու այսքան ամիս սեդայի տնով ես ես տուն ելու մուտարել։ Մամ, ես քեզ ուզում եմ ամեն ինչ պատմեմ, ոնց եղել ա։ Ինչ պատմես Սոնա, չեմ ուզում լսել, ինչ պատմես, ոնց ա Արամը քեզ սիրահետել։ Մամ, Արամը ինձ սիրում, ու ինքը ոչ մի բանի հետ կապ չունի։ Բա ով կապ ունի, այն հայքի ձեռքը կոտրվեր, որ այդ կլինիկայի հասցեն քեզ չտար, այդ հիվանդանոցի ճանապարհին Սոնա ոտդ կոտրվեր, տեղ չհասնեիր։ Մամ, խնդրում եմ, ինչ ես ասում։ Ճիշտ եմ ասում Սոնա, դու շենքով մեկ ինձ խայտառակեցիր, թաղով մեկ խայտառակեցիր, հիմա ամբողջ քաղաքն է խոսում, եթե համալսարանում գիտեն, ամբողջ քաղաքը կիմանա։ Մամ, համալսարանում ոչ մեկ ոչ մի բան չգիտի։ Բա ոնց չգիտեն, հայկը մի տեղից պիտի իմանար, թե չէ։ Հայկը, հա հայկը, էլ խեղճտղին ինչի տանից դուրս արեցի, քեզ պիտի դուրս անեմ տանից Սոնա, քեզ։ Այյարա, թե ես ամեն ինչի Էլենից բաժանվեցի, ամեն ինչի եմ որոս սաղի հետ կռիվ տալի, ամեն ինչի ամեն ինչ կորցրի, արա հանում դրա, որը… Դա, Արամ, քանի անգամ քեզ ասեցի, մի արա, եղբեր։ Արա, դե հերը շիշտ էր ասում, լյով, հերը շիշտ էր ասում, որ խելքս գլուխս հավաքեմ, որ հասկանամ, եթե Էլենին կորցնեմ, ամեն ինչ կորցնելու եմ, որ իմանամ ում հետ եմ փոխում, ճիշտ էր ասում էլի, էշ չէի լսում։ Արամը լույս չի, գիտես չէ, կարամ էդ ապա արձանի հարցես թողտա։ Հայ, ուշա, պեր, ուշա, ես հիմա ինչ իմանամ Էլեն հետ Ռաֆի հետ ինչ հարաբերության մեջ ա, կարող արդեն միասին են, հաստատ միասին են, որովհետև եթե միասին չլինեին, Էլենը սենց հեշտ չէր համաձայնվի բաժանվում, որս ինչ վատ մաստացվեց։ Տեղն այդ ձապը, տեղն ա, մենակ իմ նման ապուշները չեն հասկանում, որ ի վերջո կարան ամեն ինչ կորցնեն, որ սենց դեպքերում ինչ են անում, դատարկությանն են դեմ առնում։ Լավ, բա հիմա ինչ ես անում։ Որո, լյով, լյով, դու գոնը պատկերացնում ես, ես ինչ եմ անում, արա, երեխուս թողած ընկել եմ Սոնայի հետևից, ես Բակուրի ու Հայկի հետ եմ, արա, կռիվ տալի, ես դաժե ապագա երեխուս կրող փոխտակ մորը չեմ ճանաչում, ես փոխանակ գնամ, արա, այդ կնոջ հետ ծանոթանամ, տիրություն անեմ, ընկես Սոնա եմ խաղացնում, արա, որ գնացը ես իմ ումից… Արա, սաղ մի կողմ, այ աղբեր, ումից ա հղիացես Սոնա։ Հինա, դու ես հարցնում, լյով, ինչ իմանամ, ումից ա հղիացե, արա, ու ամենավատը այն ա, որ բոլորին թվում ա, թե Սոնան ինձից ա հղիացե, ու հիմա ես Սոնայից յան եմ տանի, թե որտեղ ես եկավ հենց ինձ ռաստ եկավ, արա, հենց ես պտի սենց քաշվեի։ Դե լավ, չես քաշվեի, ինչ ես քաշվեի, իհան կտաս կպրծնես էլի, թե ուզում ես… Չէ, լյով, 100 մետրից ավելի չեմ են մոտենալու ես դրան, ումից հղիացել է, թող գնա դրա վրա էլ նաղդվի, էլ հերս էլ ընդեր գիտեշը պատրաստություն տենում, նշանդրեք էր ուզում աներ, սինիներ էր արդեն պատվիրե։ Վեկալ, վեկալ, խմենք այ աղբեր։ Չեմ ուզում ես սրտում գնամ։ Չէ, Արամ, ուր գնաս, կմնաս էսօր իմ տանը, վաղը քեզ կարգի կբերես, առավոտ կգնաս Սոնա։ Ավեր հալալա քեզ, լուրջ, ու չես էլ պատկերացնում ես ընթացքում, դու ինձ ինչքան ես օգնել,
Լավ այ աղբեր ամոթը վերջնա։ Բայց սեդան, սեդան։ Չի էլ ամաչում նայում է աչքերիս մեջ, ասում է, սոնայի մեջ կնե ցավում։ Մամ, Սեդատյան ոչ մի բանի հետ կապ չունի։ Բա ով կապ ունի, ով էլ քեզ օգնում Սոնա։ Մամ, ինչ արել ես եմ արել։ Իհարկե դու ես արել։ Ես քո արամին խայտարակ եմ անելու, Սոնա, Երևանով մեկ խայտարակ եմ անելու։ Պետք չի, մամ։ Ես չեմ ուզում, որ Արամը իմանա։ Ինչի Արամը նոր պիտի իմանա։ Արամը որ քո հղիության մասին չիմանար, այդ կրակոցների տակ չեր մտնի։ Ես հենց դրա համար եմ ասում, մամ։ Արամը հանունին իր կյանքն է վտանգել։ Ու չեմ ուզում, որ իմ մասին ուրիշ բաներ մտածի։ Ուրիշ էլ ինչ պիտի մտածի, Սոնա։ Եթե Արամը իրոք կարգին տղամարդ է, վաղը հորետ պիտի գա ձեռքդ խնդրելու։ Չեմ ուզում, մամ։ Ես չեմ կարա Արամի հետ ամուսնանալ։ Հերիքա, Սոնա, հերիքա, էլի, հերիքա։ Քանի բանը բանի չի անցել, դու պիտի ամուսնանաս։ Մամ, իմ ապագա երեխայի հայրը Արամը չի։ Արամը չի։ Բաովա, Սոնա, ինի զուրուղարկեցի։ Հիմա Մարոն, ինչ ասես կասի խեղճ երեխուն, շալափը կթափի գլխին։ Չէ, ես գնամ, ոչինչ, թող ինձ հայհոյի, ինչ ուզում է ասի, ես մի ձև կուլ կտամ։ Չէ, չէ, գնամ, տեսնեմ ինչ եմ անում։ Ո՞ս թե հայրը Արամը չի։ Հա, մամ, տենց, Արամը չի։ Են հանցագործ Բակուրն է։ Չէ։ Հայկն է։ Չէ, մամ, Հայկն էլ չի։ Բա ով է։ Չգիտեմ, մամ։ Ոնց թե չգիտեն։ Տենց, մամ, չգիտեմ։ Դու ինչ ես եկել։ Եկել եմ տեսնեմ։ Տես, եկել ես խայտառակությունս տեսնես, չէ՞։ Նայ, նայ, լավ ուրախացի, քո ուզածնել ես էր։ Մարո, ինչ ես տենց բաներ ասում։ Գնա սենյակդ, երեսը չտեսնեմ։ Մարո, էդ ինձ ձևի ես խոսում էդ երեխու հետ։ Ինձ ինչ ասում ես ասա, բայց ինչ ես էդ երեխին նեղացնում։ Այդ երեխեն վաղուց արդեն երեխա չի Սեդա։ Այդ երեխեն վաղուց արդեն հղի է։ Ու ամոթից քանի ամիս է փորը կապածաման գալիս։ Բա ինչ աներ։ Սեդա, Սեդա, սուս թե չէ, հիմա կսկսեմ քեզ անպատվել։ Անպատվի, անպատվի, ինձ ինչ ուզում ես ասա, բայց այն անմեղ երեխուն բան մի ասա։ Անմեղ։ Սոնան անմեղ, Սեդա, անմեղ։ Հա, հա, անմեղ է։ Այդ անմեղ երեխեն նույնիսկ չգիտի թե ումից աղի։ Սեդա, դու հասկանում ես։ Հասկանում եմ, ես Սոնային լավ հասկանում եմ, այդ դու չես հասկանում։ Ոայ, մեռնեի, պրծնեի, չտեսնեի ես ամեն ինչը, թե դե տղեն ինչի փողը տվեց, որ ինձ վիրահատեի։ Արամը չի տվել այդ փողը, ուրիշ մարդիկ են տվել։ Մարդիկ։ Հա, ուրիշ մարդիկ են տվել։ Սոնան այդ բանը արել է, որ քո կյանքը փրկի։ Ամո, դες ինչ խայտառակություն, ամո։ Մարո, ես ինչ խայտառակություն ասել դա։ Մարդիկ, մարդիկ, մեկն էլ չի, մի քանիսը, ու Սոնան դրանց չի էլ ճանաչում։ Այ անառակ։ Սոնա, ստեղ արի։ Սոնա! Սեդան ինչ էր ասում։ Սեդա, դու ինչ ես ասել մամային։ Ճշմարտությունը ինչ պետք է ասեի։ Սեդան ճիշտ է ասում, Սոնա։ Սոնա, խոսի։ Դու փողի համար ես այդ քայլին գնացել։ Խոսի, Սոնա։ Համ, ես կսպանեմ քեզ։ Ես իմ ձեռքերով քեզ կսպանեմ։ Մարո, հանգստացի, Սենդա, թող։ Հանգստացի, Մարո, թող։ Հանգստացի։ Ավել լավ է ես դրան սատկացնեմ, քան կողքին տեսնեմ։ Մարո, հանգստացի։ Ինչո՞ւ ինչ ես ուզում, Սեդա։ Ո՞նց եմ ես քեզ հետ հարևանություն արել։ Ո՞նց ես դու այսքան
ժամանակ իմ տունը մտել էլ ո՞նց եմ քեզ հետ ածկիսել։ Բարո, եթե երեխան այդ քարին չդիմեր, հիմա դու վաղուց են աշխարհում կլինեիր։ Ես կգժվեմ ձեր ձեռքը։ Գնացեք, գնացեք, չեմ ուզում ձեզ տեսնել։ Գնացեք աչքիս առաջից, գնացեք։ Գիտես ինչքան եմ երազել ես ամենի մասին, որ ես դու երեխեն միասին լինենք։ Սրանց հետո միշտ էլ սենց եմ ունել, ջան։ Ես էլ դու էլ էնպիսի անցյալ ենք ունեցել, որ ոչ ներկանը հանգիստ լինել, ոչ էլ ապագան։ Մեզ երբեք հանգիստ չեն թողնի։ Ու միշտ լինելու այն վտանգը, որ ինչ-որտեղից ինչ-որ բան մեզ հարվածի տակ է գցել։ Հիմա դու կողքիս եք, վախենալու բան չունես։ Եկար։ Թե քմես։ Չէ։ Խաղալ ես էլի ուզում։ Բացի չէ։ Դրամ տա։ Հա քուրջեմ։ Կարենուր է, սարի ես քոյդ գործունեմ։ Գայջան, չեմ կարա, զբաղված եմ։ Եթե արսենց ես վախելում, ասեմ, որ ինքը տանը չի, ու ուշակալ, ունենց որ արի գործունեմ հետ ասեցի։ Գայ, ես ասեցի զբաղված եմ, չեմ կարա։ Այդ ինչով է զբաղված։ Անձնականով։ Կարեն, ինչ անձնական։ Աչքովս էլ դրամ չեմ հավատա, դու երբեք անուր ես։ Գայ, ինչ որ պետքա հեռախոսով ասել, իրոք չեմ կարա գամ։ Արեն, ինձ պետք է, որ Արսենին հիպեց։ Նորից? Չէ, են ինչ-որ ուզում էիր պարզել, իր արդեն պարզել եմ, հիմա լերը որ ինչ նպատակով պիտի իրան հետևես։ Գայ, ես իրոք ժամանակ չունեմ, արագ խոսա։ Կարեն, ես մտածում եմ, որ Արսենին ինձ դավաճանում եմ։ Ասի, դուք ես ինչ եմ տանիք եք, չեմ հասկանում, մեկ փես հետ աղջկա դավաճանում, մեկ մարդը քեզ է դավաճանում։ Չեք կարում մարդավարի ապրեք հանգիստ։ Վերջ դուր, հա, իսկ քո խրատների կարիքը չունեմ, մեկը լինի քեզ խրատներ տա։ Գայ, կլինի մեկ ուրիշին դիմես, ես արդեն քո պատվերներից հոգնել եմ։ Ես չեմ ուզում ուրիշին դիմի, որովհետև դա խիստ անձնական հարց է։ Ես չեմ ուզում, որ ուրիշները իմ անձնականից տեղյակ լինեն։ Կարեն, դա դու պիտի անես։ Գայ, յան տուր ինձնից։ Ես չեմ հասկանում, դու փողի կարիք չունես, քեզ փող պետք չի։ Գուրջան, ասացի յան տուր։ Քո անձնական պրոբլեմները դու ինքդ ուզիր։ Ինչ էր ասում, ուզած ինչ էր։ Ասում էր մարդուն այդ տվում։ Արսենի։ Հա։ Որ ինչ։ Ես շատ գիտեմ, քանի կար ասում են Փեսուն Արամին հետևել։ Հիմա ասում եմ մարդուն է դու։ Բանու գործ չունեմ։ Չհասկացա, մերժեցիր։ Հա, ջինա, մերժեցի։ Հիմա քեզանից ու անից բացի ինձ ոչ ոք չի հետաքրքրում։ Ես ոչ դրանց հավեսնում եմ, ոչ է ժամանակը, որ նստեմ Արսենի ոչինչա պարզեմ, սիրած ունի թե չէ։ Պարզել պետք չի, ունի։ Ու ոչ թե սիրածը, այլ ընտանիքը։ Այսինքն։ Այսինքն, Արսենը երկրորդ ընտանիքն ունի։ Չէ, տենց բան չի կարա լինի, եթե տենց բան լիներ, ես կիմանայի։ Որտեղից պիտի իմանայիր։ Բայց մի րոպե, դու որտեղից գիտես։ Ես Անիի հետ զբոսնում էի այգում ու պատահաբար տեսա իրան ինչ-որ կնոջ հետ ու մոտարպես 7-8 տարեկան տղայի հետ։ Կարող է ինչ-որ ծանոթի հետ էր հանդիպել։ Մենք իրան շատ մոտ էինք, ու ես լսում էի, ոնց էր Արսենը ասում տղես, տղես։ Լուրջ ես ասում։ Հա, այնպես որ կարող ես զանգել ու պատվերը ընդունես։ Մի քանի օր ձև կանես իբր հետևում ես, ինչ-որ բան ես պարզում, հետո կտանես լուսանկարները ցույց կտաս Գայային։ Լուսանկարները։ Ես իրանց հեռախոսով լուսանկարել եմ,
Զանգի, Զանգի գայլ, Զանգի պատվերը վերցրու։ Ջինա, դու այս ինչ գործերի մեջ ես խրվել։ Ես ոչ մի գործի մեջ էլ չեմ խրվել, Կարեն։ Դու հենց ընստեղ Արսենին չէիր նկարի։ Ո՞վ է պատվիրել, Ջինա։ Ես արդեն ասել եմ քեզ, Կարեն, Ամիր Բեկյանը, Զանգի, Զանգի գայլ։ Դե, նենց չի, որ փոշմանել եմ, բայց կանեմ, վերջի վերջը քուրս ես, ես քեզ չօգնեմ, ով օգնի։ Այ Կարեն, Կարեն, դու երբեք չես փոխվի, ուրեմն ասում ես կանես։ Հա, գայ, կանեմ։ Էլ ուրիշի չդիմեմ։ Գայ, ասեցի կանեմ։ Լավ։ Սեդա տոճա մամային ինչ ասեցիք։ Ինչ պտի ասեմ, ասեցի, որ իրա կյանքը փրկելու համար ես այդ քայլին դիմել։ Ես գիտեի, որ մաման չի հասկանա, Սեդա ծյոծյա, գիտեի։ Կներես, Սոնա ջան, բայց Մարոն մենակ իրա մասին ա մտածում, հեչ քո դրության մեջ չի մտնում։ Ես հասկանում եմ, Սեդա ծյոծյա, մամային, ինքը հիմա չի գիտակցում ինչ անում, ինչ ասում։ Ճիշտ ես ասում, Մարոյին այդ վիճակում երբեք չէի տեսել։ Ես մամային լրիվ հասկանում եմ։ Բայց Սոնա ջան, ես քո սրտին մեռնեմ, քո ես վիճակում էլ չես մեղադրում Մարոյին։ Չէ, Սեդա ծյոծյա, մաման մեղավոր չի, ինչ արել եմ, ես եմ արել։ Ես իմ քայլի մասին նույնիսկ ձեր հետ չխորհրդակցեցի։ Մաման այդ ժամանակ անգիտակից պառկած էր։ Չէ, չէ, ես մամային հասկանում եմ, ինքը մեղավոր չի։ Ապրես, Սոնա ջան, ապրես, ցավդ տանեմ, ուրիշ աղջիկ ես։ Սեդա ծյոծյա, եկեք գնանք մամայի մոտ, հա։ Ինչի գնանք, գնանք, որ նորից սկսի գորգռալ, հայո են վիրավորել։ Ոչինչ, ինչ ուզում ա թող ասի, թող գորգորա, թող վիրավորի, ինչ ուզում ա ասի, բայց հիմա ուզում եմ իրա մոտ մնամ։ Ինչի, վախենում ես իրան վնասի։ Գնանք։ Կերամ ամարացիի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու Նեապոլիտանական հավաքածուին։ Քեզ սպասելու։ Ասեցի համբերի, հիմա մեկ հետ եմ խոսում, նենց բան եմ իմացել։ Ինչ բան, Գիգի, ինչ բան։ Էլեմ, որ իմանաս, մազերդ բիզ-բիզ կկանգնի։ Լսի, հիմա գալիս ես, թե պատրաստում ես միջև լույս նստես ու դրա հետ բամբաս ես։ Իդեպում հետ ես։ Չես ճանաչում, բայց դեղ չտես, գալիս եմ։ Լսի, արագացրու։ Չես անում։ Գնում եմ, գյուղ եմ գնում։ Դու կարող ես մնալ քաղաքում ու բռնածդ գործը շարունակել, քեզ գյուղում սպասող չկա։ Լսի, գժվել ես, ի՞նչ գնալ, ի՞նչ մնալ։ Սեդա, թող։ Չեմ թողնի, թող, ասում եմ։ Ասում եմ, չեմ թողնի։ Ի՞նչ եք ուզում ինձանից, ի՞նչ եք ուզում, գնացեք, չեմ ուզում ձեզ տեսնել։ Լսի, Մարոն, Սոնայի մեղքը որն ա, որ այսքան մեղադրանք ես թափում գլխին, վեշմեշո կտել հավաքել ես, թե գնում եմ գյուղ։ Սեդա, Սոնան անառակության ճամփան է բռնել, ոնց չես հասկանում։ Մի անամոթ նա է, մի անամոթ էլ դու ես, որ այդքանից հետո դեռ պաշտպանում ես իրեն։
մեռնեի, պրծնեի ձեզնից էլ։ Սոնան քո կյանքը չի փրկել, որ դու սենց հեշտ ու հանգիստ մեռնես։ Իմ սենց կյանքն հարկավոր չի։ Բայց աղջիկն ինչ ասի, որ ամբողջ իր կյանքը խորտակեց, իր ապագան խորտակեց, քո կյանքը փրկեց ու փոխնակ մայր դարձավ։ Ինչ փոխնակ մայր, ինչ հիմարություններ ես դուրս տալիս։ Սոնան խոսի, ես էլ չգիտեմ Մարու հետ ոնց խոսեմ։ Մամ, դու ճիշտ ես, ես քեզ շատ եմ ստել, ես շատ բաներում եմ քեզ խափել, մամ, բայց խնդրում եմ հավատա, ես հետ ամեն ինչ արել եմ քո կյանքը փրկելու համար։ Ինչ ես արել, Սոնա, ինչ ես արել? Փոխնակ մայր եմ դարձել։ Փոխնակ մայր, դու գոնե գիտես դա ինչ է նշանակում, այդ սուտն էլ Սեդայի հետ նոր հորինեցիք, հա? Չէ, մամ, չէ, ես դրա մասին այն ժամանակ իմացա, երբ գյուղից Երևան էին գալիս, Վարդգես Քյարիի մեքենայով, հիշում ես։ Մամ, ասա բալես, Սուրոգատ մայրը այդ խորտ մայրն է? Չէ, չէ բալես, չէ։ Բայ այդ դեպքում ո՞րն է։ Դե ոնց ասեմ, Սոնա ջան, կան ընտանիքներ, որ բնական ճանապարհով չեն կարող երեխա ունենալ։ Ինչի՞, մամ։ Պատճառները տարբեր են։ Այ, այդպիսի ընտանիքները դիմում է փոխնակ մայրերի օգնությանը։ Բան չհասկացա։ Ես առաջին անգամ այդ ժամանակ եմ իմացել փոխնակ մայրության մասին, մամ։ Ես եմ մեղավոր, ես եմ մեղավոր, Վարդգեսն այն ժամանակ ասում էր, որ դա քո խելքի բանը չի, որ քո տարիքը չի, ես եմ մեղավոր։ Չէ, չէ, մամ, դու ոչ մի բանում մեղավոր չես։ Մեղավոր եմ, մեղավոր եմ, Սոնա, այն էլ ինչքան։ Չէ, մամ, այդ տենց չի, ինչ արել եմ, ես եմ արել։ Երբ դու հանգիտակից պարկած էիր, մենք չգիտեինք, թե այդ գումարը որտեղից գտնեինք, ոչ Սեդատյոթյան, ոչ էլ Հայկը չկարողացանք հո վիրահատության անհրաժեշտ գումարը գտնեին, ու հենց այդ ժամանակ պատահական երկու կնոջ հանդիպեցի հիվանդանոցում ու լսեցի նրանց խոսակցությունը։ Այդ ժամանակ բժիշկ Միքայելյանին կանխավճար էր պետք, որպեսզի կարողանար քո վիրահատության անհրաժեշտ պատվաստանյութը պատվիրել։ Աստված իմ, ես ինչ ես ասում, Սոնա։ Լսի, Մարու, լսի, որ իմանաս, թե ինչերի միջով է անցել Սոնան։ Ես այդ ժամանակ իրանց խնդրեցի, որ ինձ այդ բժիշկի հետ ծանոթացնեն, ով փոխնակ մայրերի հարցով էր զբաղվում։ Մամ, ես խնդրեցի, որ փոխնակ մայր դառնամ։ Որ կարողանամ քո վիրահատության անհրաժեշտ գումարը վճարեմ։ Ուրեմն այդ փողը Արամը չէր տվել։ Չէ, մամ, ես այդ ժամանակ քեզ ճշմարտությունը չէի կարող ասել, անգամ Սեդատյոթյան չգիտեր, ես ինչ արել եմ բոլորից թաքուն եմ արել։ Ու դրա համար ստեցիր։ Հա, մամ, խափեցի, թե իբր այդ գումարը պապայի մարտական ընկերն է ուղարկել, ու երբ քեզ վիրահատեցին ու դու հասկացա, որ ես ստել եմ, ես դրա համար որոշեցի նոր սուտ հորինը ու ասեցի, որ այդ գումարը Արամն է պարտքով տվել։ Աստվածի։ Հավատա, մամ, ես ուրիշ ելք չունեի։ Ես եմ մեղավոր, Սոնա, քո այս վիճակի համար ես եմ մեղավոր։
Չէ, մամ, դու մեղավոր չես։ Հավատա, եթե դու հիմա նույն վիճակում հայտնվես, ես ստիպված լինեմ քո կյանքը փրկեմ, ես նույն բանը կանեմ։ Ես պիտի այն ժամանակ մեռնեի։ Հիվանդանոցում ես Աստծուց ուժ էի խնդրում, որ քեզ տիրություն անեմ, կյանք մտցնեմ։ Պարզվում է, որ ես իմ մահը պիտի խնդրեի, որ դու այսօր այդ վիճակում չլինեիր։ Դե հերիքա հիմարություններ դուրս տաս։ Ես ճիշտ եմ ասում։ Դուք լավ գիտեք, որ ես ճիշտ եմ ասում։ Ուղղակի չեք ուզում խոստովանել։ Մամ, հավատա, ես պատվիրատուներին չեմ ճանաչում։ Ինձ այդ ամեն ինչը պետք էր մենակ նրա համար, որ կարողանայի քո կյանքը փրկեի, որ վերցնեի այդ գումարը։ Մամ, ես նույնիսկ հետևանքների մասին չեմ մտածել։ Ուրեմն քո սրտխառնոցները ռյության հետևանք էր։ Հա, բա ինչ էր։ Դու հասկացել էիր, Սեդա։ Ես այն ժամանակ հասկացա, որ Արամի կինը եկավ, հաշվի հարդար տեսավ Սոնայի հետ, հիշում ես։ Հիշում եմ։ Ես էլ կարծում էի, թե ուղեղի ցնցման հետևանք է։ Ճիշտ ես, մամ։ Այդ սրտխառնոցը երկուսի հետևանքն էր։ Դրա համար էլ տես ծանր էի տանում։ Ու այդ ժամանակ, երբ Սեդատության հասկացավ ու ինձ հարցրեց, ես իրան ամեն ինչ պատմեցի։ Դու ինձ էլ պիտի պատմեիր, Սոնա։ Բա ես, չիմանայի։ Մամ, ես վախենում էի, որ դու ինձ չես հասկանա։ Ինչ ահավոր է, Տեր Աստծո, ինչ ահավոր է։ Լավա եկար, քանիս նա ժամը մեռակ է սպասելով։ Հելեն, նենց բան եմ իմացել, նենց բան, որ… Այդ ինչ ես իմացել, որ տենց աչկերդ փայլում ա։ Հելեն, որ իմանաս… Հոսա։ Որ իմանաս կգժվես։ Հելեն, Սոնան հղի է։ Ինչ։ Պարզվում ա, դա դեռ… Այն ժամանակ հղիացել Արամից, երբ որ կլինիկայում էր աշխատում։ Ինձ թվում է, հենց կաբինետում էլ արել են այդ բանը։ Այնչ, Էլեն, դու այդ ժամանակ չէիր կասկացում, որ Արամը քեզ դավաճանում է։ Այդ ժամանակ էր։ Խնդրեմ, ով է քեզ ասել։ Հետ կարևոր չի, Էլեն, չես ճանաչի, բայց այն, որ ինֆորմացիան 100% անոնց է, այդ հաստատ։ Ես այդ Սոնային սպանելու եմ, իրան էլ իրա չծնված երեխուն է։ Ու ոնց ես պատրաստվում այդ անես։ Չգիտեմ, բայց ես իրան սպանելու եմ։ Ճիշտ կանես։ Սոնա, դու պիտի հղիությունը տընդհատես։ Չի կարա։ Սեդա հերիքա բերանս փակես։ Սեդատության ճիշտ ամա։ Ինչն է ճիշտ։ Այն, որ չեմ կարա հղիություն ընդհատեմ։ Պատրաստվում ես ծննդաբերել։ Սոնան ուրիշ ելք չունի, Մարո։ Այ Սեդա, սուս։ Ասա, տեսնեմ, ինչի չես կարող հղիությունը ընդհատել։ Մամ, այսօր գինեկոլոգի մոտ էի գնացել ու ասացին, որ արդեն ուշ է ծննդաբերություն ընդհատելու համար։ Չհասկացա։ Մարո, ինչ կա չհասկանալու։ Սոնայի հղիությունը այն ամսում է, որ չի կարելի ընդհատել։ Հա, մամ, Սեդատության ճիշտ է։ Այդ բժիշկը ասաց, որ ոչ մեկ իր վրա նման պատասխանատվություն չի վերցնի։ Մարո ջան, հասկացի, այդ կարող է Սոնայի կյանքը վտանգի։ Ես
Ինչ եղավ, Մարո? Վատ ես, Մարո? Վատ եմ, Սետա, շատ վատ եմ։ Սոնա, գնա խոհանոց նաշադիր բեր, շուտ արա, համ էլ զանգի Արամին, տեսի չանում։ Սրտի կաթիլներ բեր, սրտի կաթիլներ ունենք է։ Հա, Մարո։ Հանենցա, որ երկուսը սրնեն վիճակում ենք։ Կա վիճակը ավելի լավա։ Ու միտես ինչի։ Որվետև երբ որ կիկին ծան ընդաբերեց, դու դնոցը անալիս կհազես։ Ու մարդես կարողը պարզվի, որ այդ երեխեն քոնն է։ Ու դու քո ասացին հավատում ես։ Ասում եմ էլ իլիով, մարդ ես մեկ էլ տեսար։ Չէ, մի ասա, ապեր, չի կարա տենց վանը։ Բայց ինչ ասեմ, հը? Ես ինչ ասեմ, որ իսկ զվանը գիտեմ, որ այդ աղջիկը իզդից հղիչ իլիով, ես ինչ ասեմ։ Ապանա, Սոնանա, անչտի արնասը։ Խիչ ես պատասխանում։ Շա անջատի հեռախսես։ Հան բեր խմենք դեր։ Հելեն, այն մարզասրահում, որտեղ ես մարզվում եմ, մեկն էլ ա գալիս, ու ինքը ոնց որ նոր ա բանտից դուրս եկել։ Հետո։ Էլ ինչ հետո էլ են։ Հոդ ու չես Սոնայի հետ հաշվի արդար տեսնելու չէ, բա որ բրնուվ ես։ Ինչ է ուզում ես նստես։ Ինձ հիմա է տեր մնում պակաս։ Հել են այն սենց։ Անունը Ռոբա։ Նորա բանտից դուրս եկել, չգիտեմ ինչի համար է նստած եղել, բայց որ այդ մաստի մարդ է, այդ հաստատ։ Ունենցա, որ իմ հանդեպել անտարբեր չի ու եթե զանգեմ վազելով կգա։ Եթե ուզում ես զանգեմ գա, նստենք խորհրդակցենք։ Կիկի հաստատ վստահելի մարդ է։ Կարծում եմ, հա։ Դե զանգի։ Ալեն հաստատ։ Զանգի։ Ալո, Ռոբ։ Կիկի, այսօր խիչ է եկել Արամուկի։ Ես ընկերուս հետ սրճարանում նստած եմ, մտածեցի կարող եմ միանես։ Խիչ է վեր, մանավանդ որ այսօր գործերս օդ դիտող կատարել եմ։ Լավ, դե սպասում ենք։ Ինջատեց։ Սոնա, շուտ արա, արագացրու։ Գալիս եմ։ Սոնա, ինչ եղար։ Խմի։ Ես ինչ արեցի ես, ես ինչ արեցի։ Խմի, ասում եմ, խմի։ Քո կարծիքով ինչքան կուզի այդ գործի համար։ Ռոբը։ Հա։ Էլեն, դու հաստատ որոշել ես, որ սպանություն ես ուզում պատվիրես։ Հաստատ։ Եկոտ։ Ոնց ես Սավետանը։ Լավ եմ, Ռոբ ջան։ Ծանոթացի, ընկերուհիսը, Էլենը։ Ռոբ։ Էլեն, ինչ-որ բան կխմես։ Օղի։ Ռոբ, ուրեմն, մեկը կա պետքա շարքից հանել,
Ինչ ես կարծում, զերոնց մեջ կգտնվի տենց մեկով, այդ գործը վիզ կվերցնի։ Տղու բազարը։ Զոհը կինը, իմ ամուսնուց է հղիացել։ Ուզում եմ կրակողը նենց կրակի, որ երկուսն էլ սատկ են։ Դաժան բան եք մտածել։ Լավ կլի, որ Արամը քեզանից ամեն ինչ իմանա։ Բայց Արամը ինձ չի հասկանում։ Կհասկանա։ Ասեմ ինձ ասեց, որ մի քանի օրով Մոսկվա գնալու, բայց ես համոզված եմ, որ ոչ մի Մոսկվա էլ չկա։ Պաստորեն տենց, հա։ Սոնային ու երեխուն Ռոբը կվերացնի, իսկ ատրճանակը կգցեն Կարամի մեքենայի մեջ։ Թող գնա ամբողջ կյանքը նստի։ Անցյալ ինչ որ բան կա, ինչից ես տեղյակ չեմ։ Ես ստիպված պիտի ծննդաբերեմ։